Բեմում մեկը մյուսից պայծառ արևներ են։ Լողալով ծովերի վրայով անցել։ Էկրանին իրենց իսկ մասնակցությամբ տեսահոլովակ «Արևի աշխարհ»։ Մեր կողքին և մեզ հետ ապրող արև մարդիկ կարող են ավելին, քան կարծում ենք։ Պարզապես պետք է ավելի շատ սեր ու ջերմություն տալ նրանց։ Որ դու ժպտաս, որ դու գաս, արևի շողացող երկիր։ Կենդանի հրեշտակ ինձ հետ։ Ութամյա Մոնթեի ծնունդը շատ բան փոխեց ոչ միայն Տեր Գրիգորի, այլև Հայաստանում ապրող Դաունի համախտանիշով մյուս երեխաների կյանքում։ Քահանան որոշեց ստեղծել «Արև երեխաներ» կազմակերպությունն ու փոխել այս համախտանիշով երեխաների և նրանց ընտանիքների կյանքը։ Երբ որ Մոնթեն ծնվեց Դաունի համախտանիշով, մենք տեսանք, որ Հայաստանում գոյություն չունի Դաունի համախտանիշով երեխաների հատուկ կենտրոններ, կան տարբեր բազմամիտ կենտրոններ, որտեղ տարբեր հաշմանդամություն ունեցող երեխաներ, բայց կենտրոնացված միայն Դաունի համախտանիշով երեխաների համար չկար։ Պատճառը սա ա եղել, որ բացել ենք ես, ընկերներս և հետո միացել են տարբեր հիմնադրամներ, աջակից մարդիկ։ Այսօր կենտրոնը գործում է, ունենք գրեթե 220 արև երեխա, որից 180-ը արդեն ծառայություն են ստացել մեր կենտրոնից։ Դաունի համախտանիշով, բայց արևից էլ պայծառ շողացող երեխաներին երջանիկ լինելու համար շատ բան պետք չէ, գլխավորապես ուշադրություն և սեր։ Ստացածը փոխադարձում են մի քանի անգամ շատ։ Նրանց հետ աշխատելուց մենք եւս մեկ անգամ հասկանում ենք, որ կա բարություն, կան մարդիկ, որ ամենաանկեղծ, ամենամաքուր ձևով կարող են ժպտալ ու ոչ մի բան չուզել դիմացինից։ Անունս Մարատ է, զբաղվում եմ, նկարում եմ։ «Արևի աշխարհ» հոլովակի հերոսներից է նաև Մարատը։ Սիրում է բեմը, հատկապես երգել ու պարել։ Միջոցառմանը եկել է մայրիկի հետ։ Տիկին Մերին ասում է, որ դժվարություններ եղել են, բայց միմյանց օգնելով հաղթահարել ու հաղթահարում են։ Փոխվել է նաև շրջապատի վերաբերմունքը։ Բոլորը տեսան, բոլորը, թե ասենք համացանցի միջոցով, թե փողոցում, որտեղ դուրս են գալիս, տանում ենք թատերական խմբակ «Արևային զանգակները», բեմեր ենք դուրս գալիս, դրա շնորհիվ կարծրատիպերը շատ են կոտրվել։ Դաունի համախտանիշով մարդկանց օրը մարտի 21-ն է։ 21-ը խորհրդանշական թիվ է։ Համախտանիշի պատճառը հենց այս ավելորդ քրոմոսոմն է։ Աշխարհում այն ամեն տարի հայտնաբերվում է 5000 երեխայի մոտ։ Հայաստանում տարեկան ծնվում է Դաունի համախտանիշով մոտ 50 երեխա։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։